Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գագաթնա ժողովի ընթացքում մեր հյուրերի առանձնապես տպավորել էր հայկական գինին եւ հայկական կոնյակը, ինչը ինձ համար շատ կարևոր եւ լավ նորություն էր, որովհետեւ գիտեք, ներկա էին երկրների ղեկավարներ, որոնք համարվում են գինեգործության համաշխարհային լիդերներ, եւ մասնավորապես ինձ համար շատ հաճելի էր, որ Ֆրանսիայի նախագահը եւ Ֆրանսիայի առաջին տիկինը հարկ համարեցին արտահայտվել հայկական գինու եւ կոնյակի, իհարկե իրենց բառապաշարով բրենդի որակի կապակցությամբ, ինչը իհարկե շատ լավ է, ինչ նշանակում է, եւ ոչ միայն նրանք, ընդհանուր առմամբ մեր գինիները եւ կոնյակները շատ լավ տպավորություն են գործել եւ ինչը նշանակում է, որ իրոք մենք կարողացել ենք հասնել գինու եւ կոնյակի արտադրության մի որոշակի ստանդարտի միջազգային, եւ կարծում եմ իսկապես պետք է քաջալերել մեր արտադրողներին, եւ նաեւ կառավարությունը պետք է բոլոր միջոցները ձեռնարկի, որպեսզի մեր արտադրողներին կարողանանք աջակցել նոր շուկաներ մտնելու, նոր շուկաներ ձեռք բերելու գործում։ Իհարկե կարծում եմ, որ այս պահին առավել մեծ խոչընդոտը դրա համար արտադրանքի ծավալներն են, եւ կարծում եմ, որ նաեւ այս կարգի ներդրումային ծրագրերով մենք պետք է աջակցենք մեր գինեգործներին եւ կոնյակագործներին արտադրանքի ծավալները մեծացնելու հարցում։ Չնայած մյուս կողմից կարծես թե մենք կարող ենք միջնաժամկետ հեռանկարում խնդիրներ ունենալ նաև Հայաստանում մշակվող խաղողի ծավալների հետ, եւ այս առումով կարծում եմ գյուղատնտեսության նախարարությունը պետք է շատ ինտենսիվ աշխատի, որպեսզի մեր երկրում խաղողի այգիների ծավալները, նրանց մշակման կուլտուրան եւ որակը, ինչպես նաեւ հակակարկտային պաշտպանության խնդիրը, ոռոգման խնդիրը մենք պատշաճմակարդակի բերենք, որովհետեւ ակնհայտ է, որ գինեգործությունը շատ հեռանկարային ճյուղ է կոնյակի արտադրության ոլորտը ըստ էության համարում ենք կայացած, բայց այդտեղ էլ ունենք լուրջ պրոբլեմներ, եւ այդ պրոբլեմները, այսպես ասած, ոչ իրական արտադրանքի սպառումն է եւ տարածումն է, հատկապես Եվրասիական տնտեսական միության տարածքում, այսինքն այն հայկական կոնյակ անվան տակ տարածվող այն խմիչքները, որոնք իրականում հայկական կոնյակ չեն, եւ այստեղ էլ մենք պետք է շատ լուրջ վերահսկողություն կարողանանք ապահովել մթերման ծավալների առումով, որպեսզի չստացվի, որ որոշ անբարեխիղճ արտադրողներ այլ երկրներից այլ ծակման սպիրտներ ներկրեն, կամ թեկուզ ոչ հայկական կոնյակի սպիրտ ներկրեն, եւ դա հայկական կոնյակի անվան տակ արտահանեն, ինչը իհարկե բրենդի հեղինակության վրա լրջագույն նեգատիվ ազդեցություն է ունենում։ Եվ ընդհանուր առմամբ իհարկե կարծում եմ, սա շատ լավ միտում է, որ մեր այսօրվա կառավարության նիստում ամեն դեպս զեկուցվող մասում մենք հիմնականում քննարկում ենք արտադրությանը վերաբերող ներդրումային ծրագրեր, ինչը նշանակում է, որ ընդհանուր առմամբ մենք մտնում ենք գործարար դաշտի եւ բիզնեսի հետ համագործակցության դաշտ, այսինքն շարունակում ենք խորացնել մեր համագործակցությունը, եւ առաջիկայում նաեւ մենք պետք է հարկային օրենսգրքի փոփոխությունների համատեքստում լրջագույն քննարկումներ ունենանք այդ բիզնեսի ոլորտի ներկայացուցիչների հետ, եւ կարողանանք հասնել ըստ էության ամբռնման, թե մենք ինչ քայլերով պետք է գնանք առաջ, որպեսզի ոչ թե տարբեր դիրքերում լինենք, այլ նույն դիրքերում լինենք, նույն խնդիրը լուծելու նպատակ ունենանք, ուղղակի յուրաքանչյուրս մեր գործառույթային դերերի կատարմամբ։